Պարոն Մեսջյան, ինչպես է նոր աշխատավայրում և ինչպես է աշխատել Հայկ Մարությանի հետ։ Հետաքրքիր։ Հետաքրքիր։ Կան հարցեր, որտեղ օրինակ համաձայն չեք նրա հետ, թե ձեր տեսլականը համընկել է արդեն քաղաքի ապագայի հետ կապված։ Եթե բոլոր տեսլականները համընկնում են վտանգի վրա։ Դուք 2018-ին դեռ երբ չէին եղել ապրիլյան իրադարձությունները, հարցազրույցներից մեկի ժամանակ ասացիք, որ չեք հասկանում, թե ինչու են ավականում այդքան շատ մարդիկ, առաջինը, եւ երկրորդը ասացիք, որ շատերի դեմքերը ձեզ համար, այսպես մեղմ ասած, խորթ են։ Այսօր կա այդ նույն կարծիքը ձեզ մոտ, թե փոխվել։ Երկրորդը թուլացած, բայց առաջինը նույն հարցը կա, հա։ Օպտիմալ քանի հոգի պետք է լինեն։ Այդ չեմ կարող ասեմ ես։ Մարդիկ են, որոնք իրոք ցավում են քաղաքի համար, փորձում են ինչ-որ մի բան անել։ Փորձում են օգնել մեզ, մենք էլ փորձում ենք օգնել իրանց։ Մեզ քա մի քիչ շատ են։ Շատ են։ Բայց ես չգիտեմ ով է որոշում այդ քանակը, ասենք ինչի համար։ Ձեզ մի քեսը կկրճատեք երևի, որ ձեզ մնար առնվազն։ Հետ ուրնում եմ ձեզ եւ քաղաքապետին։ Ես մի քանի իմ ծանոթների, որ խոսում ենք, ասացի Արթուր Մեսջյանի հետ եմ հարցազրույցի, գիտեք 10-ից 8-ը ինչ ասացին, շատ հետաքրքիր ու գրեթե նույն նախադասությամբ։ Անպայման կհարցնես, թե ինչու թողեց, որ խորենացի 13 հիշեքը քանդեն։ Ու չեն էլ ասում, ինչու քանդեց, շատ է դա հետաքրքիր։ Ինչու թողեց, որ քանդեն այդ շենքը։ Ինչ ասել ես։ Որ առաջին Արթուր Մեսջյանը չի թողնում կամ թողնում, ինչ-որ մի բան քանդել կամ անանել։ Հարցնա, որ երբ որ խորենացի այդ կառույցը, որ բավական հետաքրքիր կարուսել քանդվեց, այս ժամանակ չգիտես ինչի աղմուկ չկար։ Այդ պատը, որ մնացել էր, որի միջալից ոչ մի ռեժիստրում չկար որպես հուշարձան, եւ նույնիսկ ճակատային մասը, որպես ասենք հուշարձանային մի կտոր գրանցված չէր, եւ կարուսապատողը, որ գնել էր այդ հողը, որի վրա գտնվում էր այդ խորեցի պատը, վերցրել էր պատը քանդեց։ Այսինքն առանձնապես հատուկ թույլատրություն այդ պատը քանդելու համար, այտենց հատուկ թույլատրություն չկա։ Ամբողջ հարցը սա է, թե որ կառույցն է հուշարձան եւ որ կառույցն է գրանցված մեր պետության կողմից որպես ազգային արժեք եւ ճարտարապետական արժեք, եւ նրա նկատմամբ մենք պետք է ունենանք ամենայն ասենք լրջություն եւ զգուշություն։ Հասկանու՞մ եք, երբ որ աֆրիկյանների շենքը որ ամենաունիկալ, ինչ ասեմ, բարբարով ասեմ, ցնդվելու մի կառույց էր, բուլդոզերի տակ դրեցին, հասկանու՞մ եք, դրանից հետո ասենք այդ խորենացու պատի մասին խոսելը մի քիչ տարօրինակ է։ Իսկ ինչ չափանիշներով պետք է ընտրվի, օրինակ այս շենքը հուշարձանա եւ կարեւորություն ունի քաղաքի համար, թե չէ, բացի նրա, այսպես ասած, պատմական տվյալներից։ Դե հիմա Փարքասը, հիմա վերջապես բավականի բաներ փոխվեցին, առանձնապես վերջի ամիսներին, եւ վերջապես սկսվում է համալրվել այս ցուցակը արժեքավոր կառույցների, նշանակություն ունի տարեկան, ասենք, կտրվածքը։ Նույնիսկ 60-ական թվականների օբյեկտները, ասենք, մցրված է այդ ռեժիստրի մեջ, եւ կարծում եմ հիմա շատ ավելի զգուշ կլինեն եւ շատ ավելի նուրբ կվերաբերվեն մեր ճարտարապետական ֆոնդին, որը շատ կարեւոր է։ Պարոն Մեսջյան, ասել եք, որ 2.5 տարի եք պատրաստվում պաշտոնավարել։ Նույնիսկ մնաց 2 տարի, որտեղ 6 տարի արդեն անցել։ Որնա ձեր երազանքը այս 2 տարվա մեջ, ինչ եք ուզում անեք, որպեսզի։ Գիտեք ինչ, եթե ես հնաստիճան նաև լինեի, որ կացեր 2 տարվա մեջ կարող էին շատ մի շատ մեծ փոփոխություններ անել, այդպես չի։ Բայց մի քանի ծրագիր կա, որ ես իսկապես կուզենամ իրագործել եւ կարծում եմ կհասնեմ իմ նպատակին։ Մեկը մետրոպոլիտենի ուրեմն Աչափնյակի կայարանի ուրեմն կառուցումն է եւ նախագծումն է։ Երկրորդը ճոպանուղին է։ Երրորդ խնդիրը, որ իսկապես մեծագույն, ասենք, լրջությամբ վերաբերվում են վթարային շենքում ապրող բնակիչների վերաբնակենսման հարցով եւ Աչափնյակի բնակելի շենքերի բավականին վատ վիճակի նկատմամբ որոշակի վերաբերմունք ունենալուց, ասենք, մի քանի այսպես գլոբալ հարցեր են։ Բայց հարցնա, որ ամենօրյա աշխատանքի ընթացքում անկան երկրորդական, երրորդական եւ մեկ-մեկ էլ 10-րդական նշանակության գործերի վրա ժամանակ ենք ծախսում, որ ամենակարևոր ծրագրերի համար ավականի սուղ ժամանակ է մնում, բայց իմաստը սա է եւ կարծում եմ, որ բոլորին սա կհետաքրի։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում մյուս տարվա ընթացքում մենք շինարարությունը մետրոյ արդեն կսկսենք։ Իսկ որ կառույցնա ձեր կողմից նախագծված, որը դուք համարում եք կմնա
շատ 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 երկար։ Հուսով եմ մատենադրանը նոր մասնաշենքը կմնա, շատ շատ երկար չի գիտեմ, բայց կմնա։ Եվ Երևանում կա մի շենք, որը շատ շատ եք սիրում, որը նույն սովետից է օրինակ մնացել։ Շատ շատ շենքեր կան, չեմ կարող ասել որը։ Մեկն էլ չեք ասի։ Ոչ։ Մեկը չեմ ասի։ Հասկանալի։ Որտեւ ես կարույցը ընդունում եմ միջավայրային իրավիճակում, ես առանձին որպես շենք հասկացողությունը մի քիչ դժվար հասկանալ է ինձ համար էլ։ Այդ միջավայրի մեջ այդ կարույցը ինչ դեր է կատարում, ինչ է կրում իր վրա, ինքը ինչ միջավայր է ստեղծում, որի մեջ մենք պարգևած ապրել, այ դա է ամենակարևորը։ Եվ ինչ արած ամ մեր մասնագիտական ամենակարևոր բանն է, բեռնա եւ պատասխանատվությունն է։ Որտեւ վերջը ճարտարապետը դանարը, որ կազմավորում է միջավայր, որի մեջ մենք պարգևած ապրել մեր կյանքը։ Դրանից թանկ բան աշխարհում չկա։ Եվ այդ է պատճառը, որ ճարտարապետների նկատմամբ վերաբերմունքը լրիվ ուրիշ է։ Այսինքն շատ ավելի լուրջ են ընդունում, էլ եւ դա ճիշտ է, դա այդպես է, դենց պետի լինի։ Մեզ մոտ ցավոք սրտի այդպես չի, որովհետեւ վերջի տարիներին, առանձնապես վերջի 10-15 տարվա ընթացքում ճարտարապետների ստատուսը սկսեց բավականի արագ ընկնել եւ հիմա բավականին տխուր վիճակի մեջ են, բայց այդ պատասխանատվությունը զգում եք հիմա, որ բարձրացնեք այդ ստատուսը, եւ եթե այո, ինչպես, ինչ եք ուզում անեք դրա համար։ Դե գիտեք ինչ, պատասխանատվություն իհարկե զգում ենք, ու սենց մի բան էլ կա, էլի մի շատ լավ սերունդ է գալի երիտասարդ ճարտարապետների, այս հոգնած ճարտարապետները ներերալին ծիմիչալուց, կամաց-կամաց մենք պետք է բեմից դուրս գանք, եւ ես կարծում եմ այդ երիտասարդները, որ գան, իրենք իրենց հետ կբերեն ոչ միայն մասնագիտական պատասխանատվություն, այլ այն, ինչի մասին ես խոսում եմ, նրանք կհասկանան, որ ճարտարապետը դա բարձրագույն քաղաքացին է։ Այստեղ մի մարդ է մեզ հիմա նայում, որը այս ամենի չի հիմնադիրն է։ Ես ինձ միշտ հետաքրքրել, հա, միշտ խոսում ենք, ասում ենք Թամանյանը։ Ի վերջո ոս դես, այս մարդը ինչ էր ուզում իրականում, եւ որքանով են այսօր նրա ակնկալիքները իրականանում կամ գոնե գնում դեպի իրականացում։ Ես այդ հարցին ունեմ շատ բարձ պատասխան, բայց ոչ ճարտարապետական։ Ավելի լավ։ Իմ պատասխանը հետեւյալն է։ Ինձ թվում է չափանիշը այսօրվա ճարտարապետների եւ ճարտարապետության չափանիշը նաեւ թե ինչքանով են այսօրվա ճարտարապետները սիրում այն քաղաքը, որը իրանք նախագծում են։ Այդ Թամանյանն ուներ ֆանտաստիկ սեր այդ տեսիլքի մեջ այն քաղաքի, որը ինքը նախագծում էր։ Եվ այն միջավայրը, որ ինքը դրեց որպես ամենակարևոր բջիջ Երևանի կենտրոն, որից արդեն սկսեց տարածվել ամբողջ քաղաքն ու տարբեր ուղություններով, տարբեր ծևերով, այդ բջիջի մեջի այդ, ինչ ասեմ, սերը եւ միջավայրային այդ բանը ամենակարևոր բանն է, այ դա չպետք է քանդվի։ Դա բոլորը ինչ է նշանակում, նոր կառույցներ չպետք է արվեն, ասենք նույնիսկ քաղաքի կենտրոնում, դուք քաղաքը զարգացող օրգանիզմ է, միշտ մի բան քանդվում է, մի բան կառուցվում է, ոչ մի քաղաք չի կանգնացվում, ոչ մի քաղաք աշխարհում չի ստեղծվել եւ վերջացել նույն կոնտեքստին։ Բայց միայն սիրել հերիք, հա, պարոն Մեսջան, որովհետեւ օրինակ նույն այն սրճարանները, հա, որը որ այսօր քանդվում են, ես չգիտեմ անկեղծ ասած, բայց շատ հնարավոր է այդ մարտիկ սիրելով են այդ սրճարանը տեղ կառուցել, որովհետեւ սիրում են քաղաքը եւ ուզում են իրենց քաղաքի բնակիչները ունենան նստելու, հանգստանալու։ Ես ես ասում, այդ մարտիկ ովքեր կառուցել են այդ սրճարանները, իրենք սիրել են Երևանը, բայց նրանք ովքեր թույլ են տվել այդ սրճարանը, նրանք այդքանով չեն սիրել։ Այսինքն հստակ գայսա մասնագիտական չի։ Ո՞նց գիտեք ո՞նց է, բոլոր այդ մարտկանց ի վերջո կրակը քսեցին այդ մարտիկ, ովքեր ժամանակին թույլ են տվել դա անել, էլի, որ օպերայի վզնոցին այսպես կապեն այդ սրճարանների այդ օղակը, հասկանում եք, ասինքն իրանք մաղավոր չեն։ Ըստ ձեզ, եթե վերցնենք սովետական պատմությունն էլ հետը, ով է եղել ձեզ համար Երևանի ամենալավ քաղաքապետը։ Ամենաճիշտ կամ ամենալավ։ Ամենադիպս ում ես գիտեմ եւ ինձ պարգևել ապրել, ասենք այդ օրերին, դա երևի թե Ասրացյանը։ Ինչու՞։ Երևի նույն բառով ասեմ, ոչ որպես ճարտարապետ, այն սիրով, հատուկ սիրով, որ ինքը ուներ քաղաքի նկատմամբ։ Իսկ բացի սերից, որ ինքը փայփայած են վերաբերմունքով, որ ինքը եւ այն ծրագրային մտածողությամբ, որ ինքը ուներ քաղաքի նկատմամբ, դա շշմելու բաներ են։ Իսկ կարևորում եք ճաշակը պաշտոնյայի մոտ, հատկապես քաղաքապետի ճաշակի զգացողությունը։
Նու ոչ ոչ ված չլինի, որ բոլորն է ճաշակ մի քիչ ունենան, էլի, չէ՞։ Իհարկե։ Բայց դա կարևոր չափանշ է, թե սերը եւ մասնագիտական ունակությունները հերիք են։ Հետաքննությունը պարզում է, որ սեր ունի ճաշակն էլ հետը գալիս է, էլի։ Սենց հետաքրքիր բան կա հիմա։ Շատ-շատ են խոսում հատկապես երիտասարդներ Վանո Սիրադեղյանի վերադարձի մասին։ Ինչպես եք վերաբերվում դրան եւ ընդհանրապես ինչպես եք վերաբերվում Վանո Սիրադեղյանին։ Այսօր ինքը շատ բարդ հանձնարարություն է։ Շատ բազմաերանգ։ Ես թվում է որոշ շրջան քաղաքապետ լինելու ինքը մի փոքր երևի թե ինքն է այդ կամ մեղավորշել ինչքան միջավայրը, որի մեջ ինքը ապրում եւ աշխատում էր։ Ամեն դեպքում վերադարձի նկատմամբ, գիտեք ինչ, ես այն մարդկանցից եմ, ովքեր ամենայն ուրախությամբ ընդունում են ցանկացած վերադարձ։ Եվ վերադարձ մենակ ֆիզիկական վերադարձ չի ելնի, լիքը բաներ կա։ Ես վերադարձի կողմնակից եմ, թող վերադառնան, չեմ ասում խոսքը, բայց տա աստված, որ վերադառնալուց ինքը նորմալ վիճակի մեջ լինի։ Դուք չեք սիրում, չէ՞, որ դες երկիչ են ասում։ Բայց ես երկիչ եմ, սա ուտանում, ի՞նչ երկիչ։ Բայց երկը հանեք, երկերը գրում։ Եվ էլ նշել եք, մի անգամ շատ խիստ ասացիք, ասցին ինչու երկեր չեք գրում, ասցիք որովհետև բան չի փոխվում։ Հիմա կարծես թե փոխվում է, ինչ-որ բան սկսել եք։ Չէ, հիմա հարցս է, ի՞նչ է նշանակում երկը։ Այն ինչ որ ես էի անում, ինձ թվում էր, որ դա երկ չի։ Դա որոշակի մեսեջների աղբյուր էր, որ ելնելով որոշակի իրավիճակից եւ անհանգստության արձագանքն էր դա, որ ասենք ինչ որ մի բա, որ իմ դուրը չէր գալի եւ սկսած դեռ սովետից 15 տարեկանից, եւ որ առաջի մենք բենդը ստեղծեցինք, այն ժամանակ արդեն ասենք ինձ համար երկը դա միջոց էր ասելու են, ինչ որ ես ուզում էի ասեի, բայց երևի թե երկի ձևը շատ ավելի ճիշտ էր։ Այսինքն այն ինչ որ ես գրում եմ, դա չի երգվում, հասկանում եք, գնանք իմ երգերը նո ուրիշները չեն կարող երգել, ինչքան ուզում ես ճղեն իրանց, էլի, որովհետև դա իմ ապրված, դա իմ անձնական կարծիքն է։ Օրինակ ով կարող է մտնել ձեր անձնական կարծիքի մեջ, բնականաբար ձեր կարողություններով դա արտահայտի, էլի։ Դրա համար ես չեմ համարում, որ ասենք երգ եմ գրել, կամ ասենք ես երգիչ եմ, ասեն հա երկել եմ մի վաղ, թե ինչ մի ասում է երկում։ Ինչո՞վ է, բայց հիմա կա այդ ինչ որ ներշնչման աղբյուր, նոր ասելիք, նոր։ Չէ, դու առաջ հերթին ես վերջի համերգից հետո 2009 թվականին ես ընդհանրապես երաժշտությունը ինձ ես փակեցի այդ էջը։ Իմիջիայս մի բան ասեմ, ոչ մեկ ինչ ասեք, շատ մեծ տաղան դա ժամանակին բեմից ծվրվելը։ Ավելովա 5 րոպե շուտ, քան 5 րոպե ուշ։ Ահա։ Ու բացի դրանից ճարտարապետությունը մասնագիտությունը հնարավոր չի երկուսը միասին զուգակցել։ Կամ պետք է լրիվ զբաղվես ճարտարապետությամ, կամ պետք է գնաս։ Իսկ այդ մյուսը դրա համար ես ասեմ 4-5 տարին մեկ էի համերգ տալիս։ Ես ամբողջ իմ կյանքի ընթացքում 60-ի չափ համերգ եմ ունեցած օտան։ Ասենք որ գումարես իրար, դա թիփ չի, էլի։ Հայկա։ Իսկ մի քիչ առաջ մինչև հարցազրույցը խոսում ենք, հետաքրքիր է հիմա որ ասեք, ժամանակակից է հայկական երաժշտությունում կա ինչ-որ մեկում համակրում եք եւ կա ինչ-որ մեկում երգը լսել եք ու առաջի բանը որ ձեր մտքին եկել որ պետքա առնվազն բոլոր այս ձայնագրությունները այրել իրա եւ որ երբեք էլ չեն չէ։ Նո, եկեք հայրելու մասին ես չասեմ։ Շակերտավը։ Որտեւ այն ինչ-որ բացասական է ու լավ չի, ուրիշ բառով չեմ ուզում ասեմ, դա թեմա է, որի մասին չեմ ուզում խոսել։ Իսկ լավ, այնակ միջև ինտերյու սկսելը գորի մասին ասացինք, այսենց երկիչը լավ տղայ է ճաշակով։ Սուջան գորի մասին ախոսք է։ Գորը բացի դրանից այն գարիկի մասին էլ որ ասենք իրանց բենդի մասին, այդ էթնիկը։ Գարիկի Սոնարումենյան։ Այո, ցնդվելու որակա եւ դա լրիվ նոր խոսք է եւ իսկապես ես ապշել եմ եւ երջանիկ եմ, որ այդ օր ես կարողացա, որտեւ ես վաղուց համերգի չէ եղել, ոչ համերգ, ոչ թատրոն, ոչ ես հիմա կյանքով եմ ապրում այդ առումով, էլի։ Այդ օրը լավ առիթ եղավ, կարողացա ես գնալ այնտեղ եւ լսեցի եւ ես ապշել եմ ուղակի, թե ինչքան ճիշտ էր արած ամեն ինչ եւ ինչ որակ կար ամեն ինչի մեջ, էլի։ Եվ ինչ ասեմ, ինձ մխիթարանքը էտ է, ինձ մերկու փուճուր լավ բան է պետք, ես ինքս ինձ կմխիթարեմ, էլի։ Իսկ այն մնացածը ինչ ասեմ, էլի։ Մշակույթի մասին, հա, այսօր մենք որպես մշակույթ ներկայացնող ժողովուրդ ազգ, ինչով պետք է հետաքրքիր դառնանք աշխարհին։
Որը պետք է լինի մեր այցեկարտ, հա, որովհետև որ նայում ենք ինչ որ լավը նույնիսկ լինում է, ինչի մասին խոսում ենք, ինքը լոկալ նշանակություն ունենում հիմնականում։ Ամենաբարձրն է։ Ես չգիտեմ ենք ինչ ենք ներկայացնելու, հետո գիտեք ինչ, այլ մշակույթը ներկայացնելու համար չէ, ինձ բոլորին չի հուզում, թե մեր մասին ասենք գնամ Ուրուգվայում ինչ կարծիք ունեն։ Կարծիք չէ, բայց որ հետաքրքրվեն մեզանով, այսինքն ինչպես մենք ենք հետաքրքրվում համաշխարհային մշակույթով, փոխադարձ ենք եկել սկզբից մենք իրարով հետաքրքրվենք, հետո նոր մտածենք դրսի մասին, օրինակ ինձ հետաքրքիրա, թե ես ինչով եմ հետաքրվում մեր մշակույթի մեջ, ինչն է ինձ հուզում, թե ուրիշը ինչ, դա հետո էլի, այդ կլինի։ Բայց տեսնում եք ինչ որ ուղղություն եւ որտեղ է այդ ուղղությունը, այսինքն որ մենք գնում ենք եւ բացվում ենք աշխարհին ու դառնում ենք հետաքրքիր։ Չէ, ես մի բան կարող եմ ասեմ շատ կարծ նախազսով, ես հիմա շատ բան չեմ հասկանում։ Ինչ է կատարվում ես հետ։ Այո, չեմ հասկանում ոչ թե նրանով, որ ես շղթում եմ, ասում եմ, բան, չէ, ես ուղղակի չեմ հասկանում։ Առաջին դա իմը չի։ Եվ երբևիցե իմը չի դառնա։ Երկրորդը դա ինձ չի հուզում։ Երրորդը ես չեմ հավատում։ Բայց էլ եմ ասում, փառք Աստծո կան այն լուսավոր կետերը, որոնց ես հավանում եմ, հավատում եմ եւ սիրում եմ։ Դա երևի կյանքը այդպես է եղել։ Ենթադրենք այդ երկու տարին անցնի եւ դուք իսկապես այլևս չլինեք այստեղ։ Ինչով եք պլանավորում։ Այստեղ դուք նկատեք աշխարհում, թե Չէ, իհարկե չէ։ Էս պաշտոնին, այսպես ասեմ։ Այ պաշտոնը, սա պաշտոն չի ջան։ Կոչմանը, աշխատանքին։ Սա պաշտոն չի։ Ես երբևիցե իմ կյանքում պաշտոնը ոչ մի պաշտոնի չէի հավատում։ Դե ես խուսափում եմ այդ բառից, բայց որ ասցիք այս աշխարհում ստիպած պետք է ասեմ։ Մասնագիտական պատասխանատվությունը 100% անց, ոչ մի պաշտոնային բան չկա այստեղ։ Իսկ երկու տարի հետո ինչ կանեմ ես։ Ես երբեք չեմ կարող հաշվեմ ես ինչ կանեմ։ Բայց կա այդ վիճակը, որ երբ որ գործերը ավարտեք կամ համարեք ավարտած ու ասենց երանության պահ, չգիտեմ, անտառում տուն եւ շուն։ Դե գախնիկ բացեմ, մի հատ անտառում տուն ունեմ։ Օհ, որտե՞ղ։ Հերավոր լոռիում։ Ահա։ Սարերում։ Մեկ-մեկ գնում եմ, այնտեղ պահկվում եմ, երբ որ շատ եմ ձայնանում աշխարից։ Ես ունեմ այդ պահկվելու տեղը, բայց գիտես ոնց է, կյանքի չես պահկվել էլի, ասենք բրծակոզ մեզ մտել էլի։ Այդտեղ անհանգստությունը կամ ցավը կամ ուրախությունը, այնպես բան չի էլի, որ տանես պահես մի տեղ էլի։ Մենա մեկա մեջը տա էլի, ասենք ինչ պետք է անես։ Շատ լավ, եւ պարոն Մեսջան, վերջում մենք ստեղ կանգնած խոսում ենք, դուք ցույց տվեցիք առաստաղին, ասցի գիտեք էս ինչ է։ Այն հիմա ես հարցնում եմ ձեզ, ես ի՞նչ ա։ Դա Երևանի հատակագիծն է, որը իմ գլխին է։ Ու փորձում եմ հնարավոր չափով ազնիվ լինել այս ամենի հետ, ինչ որ իմ գլխին է։ Դե միջերս մի բան ասեմ, երեկնից հետաքրիր էր, երեկ ևս մեկ անգամ ես իմ ազգանը լսեցի հեռուստացույցը։ Միջած այսօր գիտեք, չէ՞, ասենք տեկին Սատիկը մաղճակալուց են գնում, ով է մեղավոր Մեսյանը, ասենք նիմ արդեն տենց բանկա քաղաքում։ Երեք հաղորդում էր, ըմը Գյուրջան փողոցի 27 հասցեում, ուրեմն ինչ որ 15 թվականին հողատկացում արած, հա։ Իմիջարը շինարարության թույլատրությունը չեմ տվել այնտեղ։ Երեք մի հատ տիկին էր բանանում, բավականին ջղայնացած, բան, Իվանևան։ Ամենաունիկալը սա է, ասում են աստիճանն ասում լեկտեացի, որ գազի խողովակը ուզում են թաղեն հողի մեջ, ասում գազի հողովակը չէ, որ պետք է օթով գնա, որ բանկաց որ պայթի մարդիկ տեսնեն, էլ ինքը չգիտի էլի, որ ամբողջ աշխարհում երևի թե Երևանը միակ մայրաքաղաքն է, որտեղ գազի հողովակները այսպես շենքերի ճակատների վրա պլստալով անցնում են սարդոստայինի մեջ, էլի, որ ամբողջ աշխարհում ընդհանրապես գազի հողովակները, ես այդ տիկինին եմ ասում ամենահարգանքով, գետնի տակից են մտնում։ Ես շատ լավ եմ, որ ասացիք, հուսանք էլ նման կարծիքներ չունենի եւ արդեն ասացիք, ես սա եմ ուզում հարցնել, բայց փաստորեն մեր սերունդը կտեսնի մետրոյի նոր կայարանը։ Ոայ ջան, եթե սա մեր խոսակցության վերջն է, ես երազում եմ ողակի, որ ձեր սերունդը ոչ միայն տեսնի նոր կայարանը, միայն աչափնյակի կայարանը, ձեր սերունդը տեսնի շատ-շատ մեծ քաղաքային զարգացումներ։
Եվ ամենակարևորը, որ միգուցե ձեր սերունդը կտեսնի Երևանի փողոցները տրանսպորտային տեսանկյունից մի քիչ ավելի խելքի կած քան այսօրը եւ քանի գնում ավելի աբարթանում։ Մի բան էլ ասեմ, ոչ մեկ ինչ ասել։ Չէ, քաղաքապետարանը տղեկ ոչ մի կապ չի ներա այդ, որ 60,000 մեքենա է մտել Երևան։ Մենակ էս վերջի ամիսների ընթացքում։ Շնորհակալություն։ Խնդրեմ։